Պես ես լինում է մեր կյանքում, մի օր քնում ես ու արթնանում, երեկ ռամիկ էիր, իսկ այսօր քեզ դիմում են թագավոր։ Ոյ, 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 աման, թագավոր լինելուց լավ բան, երգը մի քեկ արա շարունակ, աշխարհը խալի է ոտի տակ։ Աման, աման, ոյ, աման, թագավոր լինելուց լավ բան, երգը մի քեկ արա շարունակ, աշխարհը խալի է ոտի տակ։ Շատերին քաջ ծանոթ Ines Tours and Travel-ը առաջարկում է ապահով և որակյալ ծառայություններ, ավիատոմսեր աշխարհի ցանկացած ուղղությամբ։ Ines Tours and Travel, 402 South Glenoaks Boulevard, Burbank։ YMPK հմուտ փաստաբանների խումբը ձեզ կօգնի առավելագույն փոխհատուցում ստանալ ավտովթարի ժամանակ։ Պատահարի առաջին իսկ վայրկյանից զանգահարեք մեզ և վստահ եղեք, որ մինչև վերջ ձեր իրավունքները պաշտպանված կլինեն։ YMPK։ Հայ համայնքում հայտնի Black Jack սուպերմարկետը շարունակում է հաջողված գործունեությունը։ Մեզ մոտից կարող եք գնել թարմ, համեղ և սննդարար մսամթերքի լայն տեսականի։ Ընդունում ենք պատվերներ։ Ապրես Թայլը իր հաճախորդներին է ներկայացնում այնպիսի խանութ-սրահ, որը իր չափերով, տեսականիով Ապրես Թայլ։ Catch Me Sushi Northridge և Canoga Park քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշիի լայն տեսականի։ Ատամնաբույժ Լիլիթ Բաղդասարյանի կլինիկայում ձեր ատամների հետ կապված բոլոր խնդիրները կլուծեն ամենաարդյունավետ և մատչելի եղանակով։ Ատամնաբույժ Լիլիթ Բաղդասարյան։ Նորթ Հոլիվուդում գտնվող Full House ռեստորանը ներկայանում է վերափոխված բացօթյա ժամանցի սրահով։ Full House, միասին կերտենք անմոռանալի հիշողություններ։ Gold Express Pay-ը 18 տարիների ընթացքում իր ձեռք բերած բարձր հեղինակությամբ ու փորձառությամբ Gold Express Pay։ Մենք գտնվում ենք Արարատ Պլազայում, Կոզանյանի հարևանությամբ։ Կյանք, ուզում ես երեխա ունենանք։ Հա, շատ եմ ուզում։ Դե զգույշ ինքը վնաս չտաս էլի, խնդրում եմ։ Ավելի շատ կլի ամերիկյան կինոների մեջ անենք։ Վախ։ Սուս, ինչ ռոմանտիկ ա։ Շորերը ճղրտում են, կծում են, պաչում են, դες լավ չի։ Հիմա ինչ անեմ, կծեմ։ Չէ, մի կծի, որ կծես կթունավորեմ, կմեռնեմ։ Էն սուս։ Կյանք, կատակ եմ անում, դու ռոմանտիկ ես, ինչ լավ ես։ Ոչ վեր կսեմ քո համար բացում, նայ, սպեչ ես։ Խնդրում եմ, մենակ կամաց կթռնես վրես, աղաչում եմ քեզ։ Մեկ, երկու, սուս, երեք։ Աղջիկ, կրավատը ջարդվա։ Արա, վայ հորս, արա, կրավատը ջարդեցիր։ Սուս, բայց ասա որ ռոմանտիկ էր։ Ինչ դե ռոմանտիկ, արա, կրավատը ջարդի։ Ֆիզիկա ախպեր, արի, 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 ոնց ես։ Հա, ինչ լավ տղա ես երևում դու, արի նստի ստե, այստե, այստե նստի։ Բա։ Հա, ոնց գնացիր եկար։ Լավ ախպեր, մի քիչ թափ էր տալի, բայց գնաց եկա։ Լավ, իսկ վերքդ կար այնտեղ։ Հա, վերք այնտեղ էլ կար։ Արա, երեմ ուղեղդ աշխատում, անաս չի որ չի աշխատում, ախպեր, նայ։ Արա, լավ ա, շատ լավ ա, բայց ուզում եմ ժամեր, արա, երկու հատ ժամ եմ կապում, նայ, որ իմանա, մեկը թագավորական, մեկը ստե, ջոգում ես, բայց չեմ կարող ջոգեմ, որ ժամին եմ եթում, որ ժամին եմ գալի, հասկանում ես։ Գոնե իմանամ, իր գոնե վերջին եթում եմ, գոնե լողանամ, ցայվեմ, պատրաստվեմ, ջոգում ես։ Կարաս էդի կազմակերպես ախպորտում։ Ուղեղները էլ այդքան չի զարգացել մարդկության, որ հասկանանք, թե ոնց են գնում գալիս, հասկանում ես։ Անբացատրելի այդ պահը, հիմիկվա դրությամբ, բայց ես քեզ հիմա կտամ սա։ Ես ինչ ապեր։ Մագնիս, որը քեզ կօգնի, որ դու հանգիստ գնաս գաս։ Այսինքն որ այդ համ էլ թափ չի տա, էլի, հա։ Ոչ։ Դու ինձ վստահ ես։ Բա ինչով կարամ քեզ հիմա օգնեմ, լավության տակից դուրս գամ, ընկեր։ 200 դոլար այցս, 100 դոլար մագնիսի համար, 600 դոլար էլ դե ընդհանուր թունելի ուսումնասիրության համար։ Արա ախպերս, մի հատ թունելի փող ուզեցիր, ընկեր։ Կատակ եմ անա, ֆիզիկոս ջան, ես էլ տամ։ Լսի, ֆիզիկոս, դու вообще լևի մևի հետ ես աղջիկների մոտ։ Էս էլ վեկալ, կեթաս կտնած, որ գիրք կարդալուց բացի էլի լավ բաներ կա կյանքում, ապա որ թոռներիդ վաղը բան պատմես, թե չէ դի ապագա չի։ Ճոգիր ախպերս։ Արիաննա ջան, բարև։ Բարև, բարև Արմինե ջան, դե պատմի ինչ եղավ, ասա։ Դե ինչ պատմեմ, պատկերացնում ես ինչ եղավ։ Մահճակալը ջարդվեց։ Պահ, պահ, պահ։ Էդ ինչ կրքոտ վայրագություններ եք արել, որ մահճակալը կոտրվել։ Հենց էդ ա, որ վայրագություններին չհասավ։ Չհասկացա, բա ինչպես եք մահճակալը կոտրել։ Դե ոնց ասեմ, եկա, թռա, անգա ջարդվեց։ Արմինե ջան, 1000 անգամ կներես, բայց դու քո քաշի հնարավորությունները չգիտես, որ նման գործեր ես անում։ Դե Արիաննա ջան, ուղղակի Սոսը ասեց թռի, ես էլ թռա։ Սոսը գլուխը պատով տվեց։ Տղամարդկանց պետք չի լսել։ Մահճակալը հեչ, բա որ Սոսին կպնեիր։ Արիաննա ջան, կարող եմ մի անգամ էլ այդ տրյուկը փորձենք, համարյա ստացվում էր։ Չէ, չէ, դա հնարավոր չէ։ Ես նույն հնարքով երկու անգամ քեզ չեմ կարող օգնել։ Է, Արիաննա։ Լավ, լավ, Արմինե ջան, մի ընկճվի։ Ես գիտեմ ինչ անեք։ Չեք կարողանում երեխա ունենալ, ոչինչ, կան ուրիշ հնարավորություններ։ Կարող եք որդեգրել։ Բայց լավ բան ես մտածել, գիտես, Արիաննա ջան, հեչ մտքովս չէր անցել։ Ես վատ բան չեմ ասի, Արմինե ջան, հետը խոսա դրա մասին։ Անպայման կխոսեմ։ Լավ, ցտեսություն։ Ոնց մտքովս չէր անցել։ Խոսեմ Սոսի հետ, որ երեխա որդեգրեմ։ Արա մագնիսը։ Նշանակում է այն աշխարհի տես աշխարհ չես կարող այդ բան բերես։ Դի շատ վատ է։ Թագավոր, շատ կարևոր հարցով պետք է քեզ դիմեմ։ Թույլ տուր քեզ դիմեմ։ Արա թարգելի թույլ տու բան, գազիկ բաները թարգի, մենք արա հաց ենք կերել։ Ամեն ինչ կարաս ասես, բայց նայի չափերը չհասնես։ Թագավոր, չափերը արդեն շուտ վանից անցել է։ Հիշում ես, քայլենք։ Էն, որ որոշել էինք, ով ձիով քաղաքով արագ քշում ա, տուգանվում ա։ Հա։ Շատ լավ էր գործերը։ 200 ոսկի հավաքել էինք։ Հա։ Այ հետո էս մարդիկ հասկացան, որ ձիով տուգանվում են, ծախեցին ձիերը, հա, էշերի վրա նստեցին։ Ու հիմա մենք էշեր չենք կարող տուգանենք իրանց։ Արա ժողովուրդ, հես ինչ ես ասել ա։ Ասա մի քիչ ճռվռ արեք, էլի, մի քիչ տուգանվեք, թող լսվի գանձապետարանը։ Լսի, տոշնի Երևանի պես ա։ Ինչի պես։ Երևանը լավ քաղաք ա, քեզ կտանեմ մի օր կֆռաս կբերեմ, եղավ, բայց նայ, Երևանում էլ սաղ Opel Vectra են քշում։ Opel-ը ինչ է քշում։ Opel Vectra։ Էդի նույն էշն ա, պրոստը տակը ակներ ա դրա, ճոգեցիր։ Մարդիկ փչում են սերեբրեստի, վրեն գազ են դնում ու տենց դանդաղ եթում էին։ Մի խոսքով, թագավոր, պրոբլեմը պրոբլեմը հետևից չգիտենք ինչ անենք։ Սպասի։ Աստված ջան, 21-րդ դարում կառավարությունը ոնց էր կթում ժողովրդին։ Նայ, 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 նայ։ Ուրեմն գծում են կարմիր գծեր, ճոգիր։ Կարմիր գիծը ինչ ա, թագավոր։ Կարմիր գիծ ենք անում, ով բերում ա ձին կամ էշը կանգնեցնում ա, պիտի փող տա։ Այսինքն կարմիր գծի համար ինչի համար փող տա։ Ճիշտ է, այն վաղ իրանք էլ չգիտեն էդի խեին վեկալում, բայց վեկալում են, չէ՞։ Ուրեմն մենք էլ ենք անում։ Ձի, էշ կամ ոչխար կանգնեցրեց, պիտի փող տա, վերջ։ Դե գնամ կարմիր ներկ ճարեմ։ Պետք չի ներկ ճարես։ Նայ, մի 5000 հատ հավ եք մորթում ու այդ արունով կարմիր գիծ եք անում։ Վերջ։ Դաժան ա, բայց։ Հրամանս կատարիր։ Հիսուս քեզ 16-րդ։ Վերջապես քեզ գտա։ Ասա կոմսուի։ Դուք գիտեք ինչպես է կոչվում այն մարդը, ով պարտքը ժամանակին չի վճարում։ Հա, ֆուֆլու։ Ֆուֆլո։ Ֆուֆլո։ Ոչ։ Մարդը, ով պարտքը ժամանակին չի վճարում, կոչվում է նվաստ։ Լավ էլի, նվաստ։ Հիմա ես էլ եմ նվաստ, իսկ մեր աղբերն էլ ա նվաստ, դու էլ ես նվաստ։ Բան հարցնեմ էլի, նվաստը ինչ է։ Նվաստը ավելի լավ է, քան թե ֆուֆլուն, ասեմ։ Մի րոպե։ Այդպես իմիջիալոց մի վերաբերվեք իմ խոսքերին։ Ասեմ, կոմսուի ջան, էս պահին թագավորական ապարատը վիզ ա դնում, որ փողերը բերի հետ։ Ապարատ, վիզ դնել, նման բաներ չեմ հասկանում։ Որտեղ է 10000 ոսկին։ Ապե դու որ թիվ ես։ Դու ծառայել ես, ապեր։ Բլուկ։ Երևա չի ծառայել, ստարտերը լավ չի։ Դու ծառայել ես։ Չի ծառայած է։ Ապե դու կարող ես թեփքերը դեսպե մեծացել ես։ Թագավոր, Նիկոմ, թագավոր, եռամսյակի բաժի թղթերն են եկել։ Առաջարկում եմ շուտ ստորագրես, անցնենք առաջ։ Տուր, տուր։ Էս ինչ ա խի ա, ինչի համար ա։ Գողություն։ Երկու գլուխ պանիր ա գողացել, ըստ այդմ երկու ձեռն է կտրում ենք, ռադ ենք անում։ Ինչ։ Երկու գլուխ պանիրի համար մարդու ձեռները կտրեք։ Գողություն ա արել, թագավոր։ 21-րդ դարում դեպուտատները ամեն ինչ գողացան, արա, մի բան չկտրին դրանց, արա։ Ինչու տատները։ Արդեն գողացել են, հեչ։ Նայ, շատ վատ բան արել որ գողացել են։ Շատ վատ բան։ Երկու գլուխ պանիր տարել ա, 20-ը հետ կբերենք։ Ա, այդ ոնց։ Գրի, ուղարկում ենք սրանց աշխատանքային գաղութ։ Ուղիչ աշխատանքային գաղութ, գրի։ Ուղիչ աշխատանքային ինչ։ Գաղութ, նայ, սա սենյակ ա մի հատ էդի։ Հավաքում ենք կտե, մարդիկ կտե ձրի մնում են եւ այնտեղ ցորեն են աղում, պատկերացրեցիր, այնտեղ կոշիկ են կարում, քարեր են հավաքում, ուշում սա տարածքի թագավորական ջոգեցիր, աշխատում են հանուն Սոսլանդիայի ջոգիր։ Թագավոր, շատ լավ բան ես ասում։ Իմ մտքով մի քանի օր առաջ հաստատ չէր անցնես, բայց որ ասեցիր, արդեն սկսեց անցնել։ Գրեցի։ Որովհետև դուք արնախում եք, արնախում։ Դուստե, ինչ կա ուրիշ, ասա, էսով ա ինչ ա խի ա։ Հաջորդ պատիժը առաջարկում եմ միանգամից սրա գլուխը կտրենք, ուղարկենք տուն։ Ինչի համար։ Թագավոր, վատ բաներ ա խոսացել։ Ասա ինչ ա արել։ Ես թագավորն եմ, հրամայում եմ, զեկուցիր ինչ ա արել։ Ասել ա, որ մեր թագուհին գեշ ա։ Ինչ։ Գլուխը կտրենք դրա համար։ Էս ինչ սահմանադրություն ա։ Արի ստե, մոտիկ արա։ Դա տղան ճիշտ ա ասել, էլի, թագուհին գեշ ա, էլի, արա գեշ չէ, արա շատ գեշ ա, շատ գեշ։ Թագավոր, ոչ մեկ իրավունք չունի թագուհուն տենց բաներ ասել։ Մեր սահմանադրությունով, որտեղ մեր սահմանադրության մեջ գրած ա, որ թագուհին ամենասիրունն ա, աննմանը, գեղեցիկ։ Էս ինչ գրել են նախկինները։ Էս սա ջնջի, որ կարացել է այդպես բան ասի, ուրեմն ինքը դուխով ա, ուրեմն նա ինչ ենք անում մենք։ Դրան ուղարկում ենք առաջնագիծ։ Գնում է ռազմաճակատ ու կռվում է հանուն Սոսլանդիայի։ Վերջում ինչ էլ լինի։ Ինչ լինի։ Գրի, ինչ լինի։ Շատ լավ։ Էսով ա ինչ ա խի ա։ Էս էլ դավաճանել ա կնոջը, բայց առաջարկում եմ առանց քննարկելու երկու ոտնը կտրենք, ուղարկենք տուն։ Օ, դուք էս ինչ դաժան եք, էս ձեր նախկինները սահմանադրությունը որ գրել են, է, երևի իրանց են հարմարացրել։ Մի քիչ պետք է ավելի ժողովրդավարական լինենք, հասկանում ես։ Չես կտրում սրա ոտերը, արի ասեմ ինչն ես կտրում։ Բայց ավելի լավ ա կտրենք այնտեղ։ Թագավոր, այդ մարմնի մասը, որ առաջարկում ես կտրենք, դրանով մեկը հարց չենք լուծի։ Այսինքն վնաս կտանք, բայց գենոֆոնդը կկանգնացնենք։ Ապե մի երկուսին կկտրենք, ապե կջոկեմ որ վրեքի գուլյատ ենք հլում, ոնց որ ասած էլ չեն դավաճանի ոչ մեկ, իրանց կնալիքին ջոկում ես գրի, որ կնգան դավաճանել մենակ կարա թագավորը, փոխում ա սահմանադրությունը։ Բայց ցածր, ցածր չլսում։ Hi friend, ախպերներ։ Սուշի, սուշի, սոս, լոս, ռոլ, սուշի։ Լաբստեր, նո։ Սպասեք ա։ Այ։ Արեք։ Արի, արի, սաղդ հասկում եք։ Արեք նայեք։ Սա ախպերս։ Էս եմ ձեզի ախպերս, պատրաստի սոս, լոս, ռոլ։ Հեյ, ջանալը ես։ Վախեցա։ Ինչ կա, կակավ։ Սոս ջան, այնքան ուրախ եմ, որ դու հիմա տանն ես։ Վերջապես մի օր եղավ, որ մենք այսպես կնստենք ամուսիններով, հաճելի կզրուցենք։ Արի զրուցենք, հա, իրար հետ։ Ասա կամ աղատ ապակաս կամ մաղատ։ Սոս, ես երեխա եմ ուզում ունենալ։ Բայց ինձ ես ասում։ Ես ինչ, ես համար դրա ժամանակ տա հիմա, вообще դրա վախտը չի։ Դու շատ լավ գիտես, որ դա քեզանից է, որ մենք երեխա չենք ունենում։ Հասկանում եմ, բայց չի լում էլի, չի լում էդի ոչում հիմա։ Դրա վախտը չի։ Կալի դու մի օր լավ բան ասես մի հատ նատուրի։ Հիմա էլ երեխա։ Լավ, արի ես սենց ասեմ։ Արի երեխա որդեգրենք։ Լսի Արմինե ջան, ես պետք է մտածեմ, հասկանում ես, դա լուրջ պատասխանատվություն է։ Երեխա բեկալելը, էդի նոր հարցից բեթար է։ Նոր հարցը, էդի ոնց որ ձմերուկա չկդրած, պատկերացիր, բայց երեխա բեկալելը, ոնց որ չծլած ձմերուկա։ Համեն այդ երեխան բեկալեցի բերեցի օրինակի համար։ Երեխան դառավ գենգստեր, դառավ հանցագործ, նարկոման, գնաց կազինո խաղաց։ Ոչ թե եկավ դու մեզի խփեց, ախպեր, քեզ կդզի էդի, կամ դառնա այն որ ավտոմոբիլ փողոցից տանում են պրաշատկա, է։ Ցես քշում են, կապում են, հետևից տանում են։ Արա խայտարակ կլեմ, սա լոսով մեկ արես, տղեն չեմ, էս։ Սոս, էս ուր գնացիր հասար։ Դա աշխատանք է, բնական է, որ մարդը այդ աշխատանքը անում է։ Դրա մեջ ինչ կա։ Լսի, ոչ մի բան չկա, ինքը որ տանում է, իան հեչ, իա հորն են քրֆելու, հերն էլ ես եմ դուրս գալի, հասկանում ես, սա որ ինձ քրֆելու են, բայց դզում է, մենք էլ տղեն ենք եղել, Արմինե։ Զորավար, նա ինչ եմ մտածել։ Ապա։ Մետ կոմսուն բերենք այդ ռուս, ու մետ լավ հավեսով։ Ա, չէ, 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 էլի, թագավոր, դե պայմանավորվեցինք, որ ռուս կոմսուն ձեր չենք տալու։ Չեմ ասում շղկցնենք, է, ասում խմցնենք։ Այդ ուրիշ բան, խմցնել ուրիշ, կարելի է, կարելի է, այո։ Խմցնենք, թե մտյան լավ կորցնի, լավ կլի։ Թագավոր, բայց դու գիտես, ռուսները որ խմում են, հարբում են, ինչա հետո տեղի ունենում։ Այդ հետևի թունելը կորցնում են, գնում են եսի մուր։ Էդի լավ է, շատ լավ է։ Լավ է որ։ Էդի մեր օգտին է, այդ ժամանակ ես այն 10,000 ոսկու հարցը կստորագրել կտամ։ Հասկացա։ Բա, բայց դրա համար մեզ ի՞նչ ա պետք։ Ի՞նչ ա պետք։ Պետք է լավ ռուսական միջավայր Անաստասիայիս համար։ Սեղանին դնում ես իկրա, իկրա, ռուսական արախ, ոդկա, ռոսիսկի։ Ունենք։ Ունեն ու ստերլեց։ Ինչից։ Ստերլեց։ Էդի գիտես ինչ ա։ Էդ ինչ ա։ Նայ, էս մարդու դեմքով մի քիչ սենց սուր ձուկ ա։ Չկա դրանից։ Թագավոր, որտեղից ելնի։ Շատ վատ ա, խոտ տվեք այդ ուղղությունը ու բազմացրեք, թող լինի ստերլեց, դի լավ ոսկի ա բերում։ Էդի կազմակերպի, մեկ էլ մեզի պետք ա արջ։ Թագավոր ջան, ախր արջ որտեղից ճարենք, այդ գոտերի անտառը որ կա, Հա։ այդ իրանցն ա։ Հա։ Սա արջերին դրե մորթը կերել են։ Մի րոպե, բա կրկեսում չկա արջ։ Ախր թագավոր կրկեսը չունենք, է։ Այդ անցած տարի սոսլոս 15-ը որ սաղ կրկեսը հավասարեցրեց գետնին, նոր շենք սկսեց կառուցել։ Հիմա սարքել ենք կրկեսը, ունենք ամեն ինչ, բայց էլի մարդկանց չենք ընդունում, ճիշտ ա։ Որտեղից գիտես, այ լրիվ էդ է։ Ախր շենք ունենք, փակված։ Հա։ Է որտեղից արջ։ Այդ արջի հարցը թող թագավորի վրա։ Եթե դժվար չէ, էլի։ Հիմա դասավորի կոմսուհուն բեր, խմցնենք, անցնենք գործի, հա։ Հասկացա։ Դավայ։ Այս սոսլոս 16-րդ, ինչպես ասեցիք, այդ կենացը եկեք խմենք։ Արջուկ։ Այո։ Օղին պրծավ, մտել օղին բեր, բեր։ Водка։ Այ։ Самогон Белуга։ Россия водка։ Շատ հաճելի մթնոլորտ է, ոնց որ Մոսկվայի Կրեմլի տակի պանդոկում լինեմ։ Ոնց որ դուք եք ասում ռուսները, какой привет, потом ответ։ Ճիշտ է, այդպես չենք ասում, բայց կարևոր չի։ Կարևոր է, իրար ենք։ Մի հատ տուշ։ Տուշ։ Կալինկա, կալինկա, կալինկա մայա, կալինկա, կալինկա, կալինկա մայա, կալինկա, կալինկա, կալինկա մայա, կալինկա, կալինկա, կալինկա մայա։ Սալյուտ։ Էս էլ խմում եմ կոմսուի ջան, ձեր կենացը ցավը տանեմ։ Կոմսուին ոնց որ խարփել ա։ Կալինկա, կալինկա, կալինկա մայա։ ես արև։ Հայաստանում արտադրված բարձրորակ և լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող եք գնել նաև Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, մեզ մոտ ներկայացված են ոսկյա և ադամանդե զարդերի կրկնօրինակը չունեցող հավաքածուներ։ Pegasus Jewelry նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Արարատյան դաշտում ծնունդ առած արևահամ մրգերից չրեր։ Ճաշակիր համի հարստությունը յուրաքանչյուր տեսակում։ Հարցրեք բոլոր հայկական վաճառակետերում։ Վահագն Սաչուկյանի գլխավորությամբ գործող ապահովագրական ընկերությունը զբաղվում է բոլոր տեսակի ապահովագրությունների տրամադրմամբ, լավագույն պայմաններով և արժեքներով։ Մեզ մոտից կարող եք գնել մեքենայի, տան, բիզնեսի, ինչպես նաև կյանքի ապահովագրություն։ Jewel Lounge արաբական և հունական կենդանի երաժշտություն, շոուներ, բարձրակարգ սպասարկում, համեղ կերակրատեսակներ, անմոռանալի ժամանակ անցկացնելու մեկ հասցե։